Սիրելի ընկերներ, այս պահին գտնվում ենք Մելիք Ադամյան փողոցի վերջնամասում։ Տեսնում եք ինչքան ոստիկաններ են այստեղ կուտակված։ Ըստ էության հենց իրենք են փակել փողոցը։ Մելիք Ադամյան փողոցը երկու կողմից փակ է, տեսնում եք բազմաթիվ ոստիկանական ավտոբուսներ։ Քաղաքացիները սպասում են, որ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյունը այստեղով անցնի եւ իրենք խոչընդոտեն ճանապարհը։ Քաղաքացիների մի մասը այս պահին ֆինանսների նախարարության մուտքն է շրջափակել, մյուս մասը կառավարությունը ու այսպես մի քանի հիմնարկների շուրջ տեղակայված են բազմաթիվ քաղաքացիներ առավոտյան 10-ից, ինչպես երեկ արդեն հայտարարվել էր, շրջափակված է թե կառավարության շենքը ամբողջությամբ, թե հարակից շենքերը։ Ըստ էության ոստիկաններն են շրջափակել քաղաքացիներից ավելի շուտ։ Իրանք իրավունք ունեն մարդկանց տեղաշարժը սահմանափակել։ Ոստիկանները առավոտից վահաններով եւ հատուկ սաղավարտներով, այսպես հիմված եւ պաշտպանված պատ են կազմել, կանգնել են, պաշտպանում են դավաճան հողատու Նիկոլ Փաշինյանին։ Այդ պաշտոնական շներ, պաշտոնի համար կանած կտան թուրքին։ Հայկեսակի մեջ կան մարդեր, որոնք պաշտոնը հայրելու համար իրար կանած Մոտենանք քաղաքացիներին։ Թուրքիա օգտագործում է մեր հայկեսակի հետ աննասուն տեսակի։ Ով պարկել է թուրքից, ով պարկելու եք նայեք իմ ոչերից տակ։ Հարի կոտոշները տաշեք, հարի կոչը կդրեք Նարեկ Մալյանը, ուղիղ եթերում ենք պարոն Մալյան։ Ոստիկանները այս կողմից, այս աջ կտանքից փորձել են բացել փողոցը, որովհետև թուրք Նիկոլը այլ կերպ չի կարող երթևեկել Հայաստանի Հանրապետության փողոցներով ոստիկանների այսպես օժանդակությամբ այս հարցերից վերջերս ոնց որ սովորություն է դարձել։ Ոստիկաններին վերջին հրահանգավորումն են անում, երբ տեսնենք, որ իրանք բացեն, որ ժողովրդի կառավարությունը կարողանա երթևեկի փողոցները։ Ինչպես տեսնում եք, ժողովուրդը բանկարկում է թուրք, ժողովուրդը բանկարկում է դավաճան։ Այսքանը մնացածը կողերով հետևեք։ Ահեք հայի արժանապատվությունը, ահեք հայի արժանապատվությունը։ Արաս Նիկոլ Հայաստան! Արաս Նիկոլ Հայաստան! Արաս Նիկոլ Հայաստան! Արաս
Թուրքին պաշտպանող հավեք, ամոթարը, թուրք եք դուք, ով որ Նիկոլին պաշտպանում է թուրք եք, արա հայար ժողոպատությունը պահել եք, բարձրացրել եք ձեզ, թուրք են, Աստալան կզթնելու է ձեզ, Աստալանը ձեզ կզթնելու է, Վատգես Սարգսյանի օրն եք ըննելու, Աստալան գալու ասին խոսքը, Դավաճոն, այ բարոն, այ փողից բաստակ, փողի համար ընտանիքներ ձեզ մի քշեք մեքենաները, հայեստիքի վարորդին էլ ասել, վարորդները թուրքի թուրք, վարորդներն են թուրքի թուրք, արա իքեք, փող մի առարակ տղամար դարձեք, Այդ ոնց է ես երեխեքից շոված թողել եմ գրացել եմ ռազմիկար, փողի մասին չեմ մտածել, դուք փողի համար քշվում եք թուրքերի համար։ Ոստիկաններ կոչ եմ անում, դուք հայկական բանակի բազմապունկցիոներ չարաշուն եք, դուք պաշտպանում եք թուրքին, դուք պաշտպանում եք թուրքին, Ստեյության շուտով նաև կլինի համատարած բերման ենթարկելու պրոցես։ Ոստիկանները քաղաքացիներին տվեցին 3 րոպե ժամանակ փողոցը բացելու համար։ Փող են նախապատրաստում բերման ենթարկելու համար։ Ադրբեջանի ազգայներով, թուրք Նիկոլ, ոստիկաններ կոչեմանով, ովար քշեն ժողովրդի վրա, ամոթեն, գտմիքներ ժողովրդին, այդ դարձի գործիչ մի դարձեք, գործիչ մի դարձեք թուրքի դերը, Տեսնում եք հիմա ոստիկանները վահաններով հրում են հետ քաղաքացիներին, փորձում են ճեղքել և բացել ճանապարհը։ Տեսեք ինչ են անում։ Արձանագրենք, որ եթե այս մեքենայի մեջ է գտնվում Դավաճան Նիկոլ Փաշինյանը, նա հերթական անգամ փախուստի դիմեց, ձնագնդիներով հարվածում են մեքենային, այն հատվածում քաղաքացիները փորձեցին մի պահ խոչընդոտել մեքենաների ընթացքը, ձնագնդիներով հարվածեցին, այս պահին բերման են ենթարկում մի շարք քաղաքացիների։ Արձանագրենք, որ այլևս Հայաստանի Հանրապետությունում թուրք Նիկոլը, Դավաճան Նիկոլը չի կարող հանգիստ տեղաշարժվել։ Նա այլևս հանգիստ չի կարող ոտքը դնել այս հողին ու քայլել։ Հողը այրվելու է նրա ոտքերի տակ։ Հանգիստ չի ունենալու Նիկոլը, ինչքան էլ փախչի։ Ամբողջ
անգամ ոստիկանի հետ չի տեղաշարժվելու։ Հələ այնտեղ տեսեք ինչպես են քարշ տալով քաղաքացուն տանում։ Քաղաքացիների նյարդերը տեղի են տալիս, այլևս հնարավոր չէ այս վիճակում ապրել։ Ամոթ ձեզ, տղերք, ամոթ, ամոթ ձեզ, ամոթ ձեզ, ամոթ։ Տղերք ջեյ, համը տանը, խնդրում եմ, աղբերն Տեսեք ինչ է այստեղ կատարվում, հրմշտոց է, քաղաքացիների և ոստիկանների միջև հրմշտոց է։ Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Քաղաքացիները շարունակում են ամոթանք տալ ոստիկանների և հորդորում են չկատարել Դավաճանի կողմից հնչեցված հրամանները։ Որոշ քաղաքացիների բերման ենթարկեցին, տեսակ ինչ կոմպիտ ձևով քարշ տալով փողոցում։ Հիմա քաղաքացիները փորձում են վերադասավորվել։ Մի բրդի տղեկ, տղեկին չենք կպնելու, մի բրդեք։ Արաց! Նիկոլ! Հայաստան! Արաց! Նիկոլ! Հայաստան! Արաց! Նիկից առաջ կա։ Հայաստան! Շղթայից առաջ։ Նիկոլ! Հայաստան! Նիկոլ! Հայաստան! Ինչպես եւ ասեցի, այս աջ կողմից ոստիկանները վահաններով, մահակներով այսքում բերեցին մարդկանց, ինչ կիրառելով, որ արանք բացեցին, կառավարության մեքենաները այսպես արանքի ճողոբրեցին փախան։ Իրեմ ինչքան է դեռ ճողոբրած վիճակը տևելու։ Սենց ժողովրդի իշխանությունն է, փախածա։ Ոստիկանների միջոցով փոխարցում են, որ մի փոքր արանք են բացում, որ Ես հարգում էի Արավադետ հաստավիզը ինձ խպելու համար Գերդաստանին խրով Նիկոլին կզտրով են տղայ սարյազինած Այս դուր վիրավոր դերքից ես խպում Գերդաստանին կտելու են կողել Դուքի դիգված Դու հերետ ու հերետ դուքի տակ
Քաղաքացիների նյարդերը այլևս չեն բավականացնում կոռեկտության սահմաններում մնալու համար։ Seno, ay Seno. Seno. Թուրքին պաշտպանողը թուրքին դու հայ կոչվելու իրավունք չունես։ Ես ասում եմ հայկական բանակի ծառայությունը դու թուրքին ծառայում։ Ես տեսնում եմ թուրքին Եկիր խաղրելը, գնացեք Ադրբեջան, Քաղաքացիների թիվը այստեղ շատանում է, այլ վայրերում տեղակայված քաղաքացիները մոտենում են այստեղ։ Արա մեր պլերներին տվեք, ինչի տարակ տղեքի։ Փոխանակելու բանը չունենք փոխանակել։ Երեք մեր տվեք։ Հիմա փորձենք մեկ այլ կադրից հասկանալ կառավարության շենքից կա արդյոք եւս նոր մեքենա, որը պատրաստվում է ճեղքել ոստիկանական պատնեշը եւ անցնել։ Ըստ էության այս պահին դիրքավորված որևէ մեքենա չկա։ Ուզում եմ դիմել Նիկոլ Փաշինյանին, հայտնի իր օգտագործած 2-3 նախադասությամբ, հա։ Դու չես տիրապետում այլևս իրավիճակին, Նիկոլ Փաշինյան, քեզ սխալ են զեկուցում։ Դու այլևս չունես այն իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, որի մասին քեզ զեկուցում են։ Նիկոլ, չես տիրապետում իրավիճակին, Ստաֆի հեռացի ու թող հայերը հնարավորություն ստանան վաղվա Հայաստանի մասին երազելու, վաղվա Հայաստանը կերտելու, որովհետև դու ըստ էության զրոյացրիր ամեն ինչ, զրոյացրիր 30 տարվա հաղթանակը, պայքարը, ամեն ինչ զրոյացրիր, թույլ տուր մենք վաղվա մասին մտածելու, երազելու հնարավորություն ստանանք, դու անհամատեղելի ես Հայաստանի ապագայի հետ։ Հիշեցնեմ, որ որոշ քաղաքացիների բերման ենթարկեցին այստեղից։
Ոստիկանական նոր մեքենաներ են հիմա տեղակայվում Մելիք Ադամյան փողոցում։ Հասկանում եք, ոստիկանության բոլոր ստորաբաժանումները այս պահին գտնվում են այստեղ։ Մարզերում ենթադրել կարելի է, որ ոստիկան ընդհանրապես չկա։ Կարմիր բերետավորները եկան։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ Կարմիր բերետավորների հրամանատարի տեղակալը հրաժարվեց իր զբաղեցրած պաշտոնից, պատճառաբանելով, որ ինքը հրաժարվում է դառնալ գործիք քաղաքական իշխանության ձեռքին եւ միանում է ժողովրդին, կոչով դիմեց իր ծառայակից ընկերներին, կոչ արեց, հորդորեց չենթարկվել դավաճան իշխանության ապօրինի հրամաններին։ Կրկին մեքենա է ուզում ճեղքել քաղաքացիների պատնեշը։ Կրկին հրմշտոց է սկսվում քաղաքացիների եւ ոստիկանների միջև։ Կրկին վահաններով ոստիկանական փորձում են քաղաքացիներին հեռացնել այնտեղից, ճանապարհ բացելով ոստիկանության պարեկային երկու մեքենաների համար։ Օգնության հասան կարմիր բերետավորները։ Հիմա ամենայն հավանականությամբ կրկին բերման կենթարկեն քաղաքացիներին։ Նա տեսակ ինչ են անում քաղաքացուն։ Աման, դավաճաններ։ Սկսվեց, տեսեք եկան։ Լավ, ինչքան են պատրաստվում այս ոստիկանները կատարել այս հրամանները, այս ամեն ինչքան են պատրաստվում շարունակել, պարզ չէ։ Գործողությունը վայրենություն չի ենթադրում։ Ձեզ դուր է գալիս ձեր ոստիկանների աշխատանքը, հա? Ձեզ դուր է գալիս։ Պատիվ չունեք դուք։
Թուրքին է քաջոյանում, Ալիևին է քաջոյանում, ժողովուրդ։ Ծննդյան նվեր եք հայերևի պատրաստել։ Թողեք դավաճանը դուրս գա։ Թողեք այդ դավաճանը դուրս գա չկնկնակը։ Ապե, այդ ուրա։ Ձերը կողքեր են։ Ախպեր ջանի, դու ինձ ելի բարբեր։ Ես ասկան բա դու ավեջի դեպք Այդ համստանի, քո երգիրը չի։ Քո երգիրը Մի մեքենան արդեն շարժվեց, բերման ենթարկվածներ կան բազմաթիվ ինչպես տեսակ։ Դու լավ իշի, ես առաջականը ձեզ բան ասում։ Կարոնայք ոստիկաներ, դու կատացում եք նոր մարդին եք, Նիկոլ է նոր մարդին եք կավզում։ Հալո եկեք ես յանի եք կանում։ Ինչ եք հաղորդի վրա ձեր բարսասում։ Ասենք այստեղ ինչ է կատարվում։ մի փոքր հետ Երկրորդ մեքենան է շարժվում բերման ենթարկվածներով։ Այդ աղջիկ երեխուն թողեք աղբորվել։ Ներեք աղջիկային։ Աղջիկին գորեցեք։ Աղջիկների հանդեպ կոպիտ վերաբերմունքով կրկին ոստիկանները։ Հենց այնտեղ որտեղ որ ցուցաբերում եք։ Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Տղեկ ընդենք պետ, քելեք, ժողովուրդ ենքում։ Բոլորը թուրք է։ Ունենակ են հայրենիքը տղեկ, որը ուզում եք ունենալ։ Ունենալու եք, ունենալու եք տղեկ են հայրենիքը։ Օպերացիան լավ ավարտեցին, ապրեք։ Երկարանում տնից մարդին եք։ Ինչ էր կատարվում, բարև ձեզ պարոն Մակինյան, ինչ էր կատարվում։ Տեսեք, քաղաքացիները շատ հանգիստ, հենց անհավատության հարցը Այս հարգարժան ոստիկանները սահմանով անօրինական հրաման եկան սկսեցին քաշ քշել մարդկանց անօրինական բերման ենթարկել, ինչի որտեղ իրենց խոսք են տվել, որ ինչ անեք,
Հասցնելու եք։ Իրենք չեն հասկանում, որ իրենց գործողությունները առնվազն են բոլոր օրենքի և բարոյականության նաև նորմերը խախտի համար եկել են իրենց արժանապատվությունը ստեղ պաշտպանել։ Մարդիկ եկել են ստեղ իրենց ձայնը բարձրացնելու ու ցույց տալու, որ հարգելի ոստիկաններ, ձեր ղեկավարը կապիտուլյացիա ստորագրած, ձեր ղեկավարը չի կարող լինել գերագույն գլխավոր անձնապահ։ Մարդիկ ունեն իրենց արժանի ղեկավար, կոնկրետ այս ստորաբաժանի մասին է խոսքը։ Բայց շատ մոտ ապագայում իրեր իրենց տեղը անպայման կզբաղեցնեն ու մենք ունենանք այն հայրենիքը, որը մենք մեր պապերն են երազել, որը մենք փոխանցելու ենք մեր երեխաներին։ Շնորհակալություն։ Հուսանք, որ կունենանք շուտով այդ հայրենիքը։ Սիրելի ընկերներ, զրուցում էինք Ամրան Մակինյանի հետ, ով հասավ այն պահին, երբ բռնի ուժով կոպիտ եւ ապօրինի բերման էին ենթարկում քաղաքացիներին, կարմիր բերետավորներից, չգիտեմ, ի պաշտոնե ով է, Ջոմարդյան ազգանունով փորձում էր ինչ-որ այսպես սպառնալիքի լեզվով, ինչ-որ այսպես, չգիտեմ, հաթաթ տալով, մատ թափ տալով, դուր չի գալիս ոստիկանության գործողությունները բողոքարկեք նմանատիպ արտահայտություններով, փորձում էր իբրև արդարացնել այն կոպիտ եւ բիրտ գործելավոճը, որը որդեգրել է ոստիկանությունը այս օրերին։ Այստեղ կրկին բերման են ենթարկում քաղաքացիների։ Տեսեք ինչ են անում, տեսեք։ Հետո էլ ասում են ով է բռնություն գործադրում, հա տեսեք նայեք։ Ջոմարդյանն էլ ասում է բողոքարկեք, եթե դժգոհ եք մեր գործողություններից։ Սա է ոստիկանը, սա է օրենքի պաշտպանը։ Հիշեցնեմ, որ այս քաղաքացիների մեջ շատերը այս Արցախյան պատերազմին մասնակցել են թե որպես կամավոր, թե որպես զինծառայող։ Ու այդ մարդկանց հետ այսօր նման ձևով են վարվում, հասկանում եք։ Ոստիկանը։ Բանադեք հիշելու եմ, հիշելեք դետ տունուս։ Հիշելու եմ, սանը, դենաս գյանը, արա ու պապվեք ես կյանքնա։ Ոստիկանությունը արգել է հայրենակիցներ, արգելի ոստիկաններ, դուք պարզապես սադրակի եք դիմում ես պային։ Ժողովուրդ, Արա, դենաս գերիք չեք համաչում։ Տիկնաշ վիճակն է վատացել։ Քաղաքացու ինքնազգացողությունը վատացել է այստեղ։ Ապտանի, պիտարասը։ Մարտի ներկայությունանի թեք հասկանով, են բազարում չիմ դևոնի ու դիգերը մարտի ներկաներ, Ոստիկանների ստեղծած պատնեշը ըստ էության երկար է, ամբողջությամբ Մելիք Ադամյան փողոցը փակվեց, որպեսզի հրապարակից քաղաքացիները չմիանան այստեղ գտնվող քաղաքացիներին։ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան!
Տոննես Զանգել են ասում Ես ուզում եմ այստեղ եւ ձեզ սիրելի ընկերներ հիշեցնեմ եւ այստեղ կանգնած ոստիկաններին հիշեցնեմ, որ երբ Շուշիի մշակույթի տունը հրթիռակոծվեց եւ այնտեղ բազմաթիվ ոստիկաններ զոհվեցին, այս դավաճան իշխանությունները օրեր շարունակ թաքցնում էին այդ ոստիկանների զոհվելու լուրը, թաքցնում էին այդ ոստիկանների անունները։ Տղերքը մեր տղերքն են, պարզապես հիշեցնում էի եւ տղերքին եւ մեր ընկերներին, մեր հետևողներին ուզում էի հիշեցնել։ Մի քանի սպա կա, դրանց հարցերն ա պետք է, թե չէ։ Տղերքի հետ ոչ մի խնդիր չկա։ Այս իշխանությունները օրեր շարունակ թաքցնում էին Շուշիի մշակույթի պալատում հրթիռակոծության արդյունքում զոհված ոստիկանների թիվը, անունը եւ այլն, ուզում էի հիմա էլ են թաքցնում եւ պարզապես ուզում էի իրենց դա հիշեցնել, որ հասկանան, որ ծառայում են դավաճան իշխանություններին, ում համար իրենք, չգիտեմ, ուղղակի քանակ են, թիվ են, իրենք անուններն էլ չեն ուզում այս մարդկանց հնչեցնել, իրենց հարգել։ Կվերջանա ժողովրդին ոստիկաններին հանում են իրար դեմ են հանում կոնկրետ, որում ոչ ժողովուրդն է ուզում ոստիկանների հետ ինչ-որ բախում ունենա, ոչ էլ վստահեցնում ձեզ ոստիկաններն են ուզում ժողովրդի հետ բախում ունենա։ Կամ մի հատ վիժվածքների խումբ, ովքեր այս մարդկանց հանում են այն մարդկանց դեմ, այն մարդկանց հանում են այն մարդկանց դեմ, այդքան բան։ Դա չի հաջողվելու, չի լինելու տես։ Այս աչքերում էլ է երևում, որ չեն ուզում բախում։ Գլխարկսը դզել։ Ըստ էության ոչ մի նորմալ մարդ էլ բախում չի ուզում։ Այս երկրում մի մարդ կա, որ բախում է ուզում, բախում է տենչում, մարտի 1-ի միակ կազմակերպիչն ու պատասխանատուն, ով ամեն քայլափոխի ապացուցում է իր գործողություններով, որ հենց ինքն է կազմակերպել։ Այս մարդը հայի արյան ծարավ է, հասկանում եք, չի հանգստանում։ 5000-ից ավել զոհ ունեցանք Արցախում։ Կորոնավիրուսի արդյունքում ես տապալած ես խայտարակ կորոնավիրուսի համաճարակի բռնկման եւ դեմը չառնելու արդյունքում 3000-ից ավել զոհ ունենք այստեղ։ Չի հանգստանում այս մարդը, արյան ծարավը չի հագեցնում։ Այսքանը ժողովուրդ, էլի ձեզ տեղեկացնենք ինչ է այստեղ կատարվում, կմիանանք ուղի եթերով, շնորհակալություն որ հետևում եք, միացեք ժողովրդին։ 2.5 տարի Փաշինյան Նիկոլը